Անասունների բաց գերեզմանոց է դարձել Ռուսաստանի Ալթայի շրջանի այս արոտավայրը։ Ֆերմեր Նիկոլայ Դրոկովը հազիվ է արցունքները զսպում 53 ձիու մասսայական կոտորածը տեսնելուց հետո։ Вот на место вот стреляли два раза. Ահա, տեսեք, կրակել են ուղիղ սրտին։ Տեսեք, երևում է երկու անգամ վրիպել են։ Երրորդ փորձից նոր ստացվել է։ Два вот они два пробоя прям вот не видно ложил Նիկոլային գյուղացիներից մեկն է զանգել, թե դաշտում սատկած ձիեր կան, արի տես, քոնն են։ Նիկոլայը գնացել է, բայց բքի պատճառով չի կարողացել առաջանալ սատկած անասուններին տեսնել։ Կասկած չուներ, որ իրենն են, Ժուրավլիխա գյուղում միայն իր ձիերն էին։ Я считаю, это профессионал стрелял. Սա կազմակերպված պրոֆեսիոնալ հրաձգություն է եղել, վստահ եմ, թե չէ ինչպես կարող էին կենթանու ուղիղ սրտին կրակել։ Հավանաբար իմ ձիերի վրա կրակել են սովորել։ 11 տարի է, ինչ ձիեր եմ բուծում։ Տարիների այդ չարչարանքից հետո այս սպանդը տեսնել, գիտեք ինչ վիրավորական է։ Ցավակցում եմ, պարոն Նիկոլային, ձի պահելը հեշտ չէ։ Պատկերացնում եք, ինչ կորուստ է դա, սարսափելի է։ Կորուստը ձիերի տիրոջ հաշվարկով մոտ 5.5 միլիոն ռուբլի է։ Նիկոլայը դիմել է ոստիկանություն խնդրել գտնել ձիասպանին, պատժել, որ մի օր էլ մարդկանց վրա կրակել չսովորեն։ Լիլիթ Գասպարյան, Հայլուր։